Վանաձորի կենտրոնում գտնվող 20-րդ հիմնական դպրոցը կարող է ընդունել ընդամենը 41 առաջին դասարանցի։ Տասնյակ ընտանիքներ, որոնք ապրում են քաղաքի կենտրոնում, ստիպված կլինեն իրենց երեխաներին ուղարկել ծայրամասի դպրոցներ, քանի որ չեն հասցրել գրանցվել էլեկտրոնային համակարգով։ Տեղերը արդեն լրացել են եւ օրենքի սահմաններում այլ լուծում դրան չկա։ Դիմեցին այն դպրոցներ, որոնք համատարար ավելի մոտ են եւ ազատ տեղեր ունեն։ Կարճ ժամանակում ավարտվել է հայտագրումը նաև 4-րդ դպրոցում՝ հայերեն ուսուցման դասարանների 73 և ռուսերեն 30 աշակերտների համար նախատեսված տեղերը արագ լրացվել են։ Երբ որ բացվում է համակարգը բոլոր ծնողների համար, որ կարող են մուտքագրել աշակերտներին տվյալ դպրոց, մոտավորապես 2-3 րոպեի ընթացքում մեր դպրոցը փակվում է, ինձ 2-3 այլևս գրանցում չի կարողանում իրականացվել։ Լոռու մասպետարանում գիտեն խնդրի եւ դժգոհությունների մասին, վստահեցնում են, որ քայլեր են ձեռնարկում։ Այն դպրոցները, որտեղ հնարավորությունը թույլ է տալիս իրենց լիցենզիայով սահմանային տեղերը ավելացնել, գրություններ են պատրաստել, ուղարկել նախարարություն, խնդրել, որ ավելացվի տեղերը։ Լոռիում այս տարի առաջին անգամ դպրոց կգնա 1196 առաջին դասարանցի, նրանց մի մասն այժմ սպասում է նախարարության որոշմանը։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, ժամը լրատվական։